Առաջին փուլով 25 միլիոն խորանարդ մետր, երկրորդ փուլով մինչև 60 միլիոն խորանարդ մետր ծավալ կապսի ջրամբարի կառուցման նախագծանախահաշվային աշխատանքներն ավարտված են։ Ձմռանը շին կազմակերպության մրցույթը կհայտարարվի, տարածքում տեղակայված ջրաձոր գյուղական բնակավայրի խնդիրն էլ կլուծվի։ Նախագծման աշխատանքների համար անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը մենք տրամադրել ենք, նաև Ամասիայի համայնքի ղեկավարն էլ իր կողմից անհրաժեշտ փաստաթղթերը տրամադրել է ծրագրի իրականացման, ուրեմն հանձնախմբին, և նրանք մշակում են այս ծրագիրը, դեռևս որոշում ընդունված չէ։ Ջրաձորում 70 ընտանիք է ապրում, ընտանիքներից 31-ը երկրաշարժից անօթևան են դարձել, 88-ին գյուղում մեծ ավերածություններ են եղել, սեփական տները փլվել են ու դարձել վթարային։ Քանի օր երկրաշարժ եղել էր, տուն չկար, բան չկար, մեր տարածք են տվել մեր հողատարածքի մեջը, տուն պետք է սարքեն, գյուղը տեղափոխեն պետք է այնտեղ։ Մենք անօթևան ենք, մեր տները վթարային է, երկրաշարժից առաջ էլ, մենք տներ չունենք նորմալ, երկրաշարժին մեր տները վթարային է, երրորդ կարգ, չորրորդ կարգի է, մեր ընտանիքը, մենք երեք ընտանիք ենք, երկու տղես, մենք երեխեքով կապրենք մեր տան մեջ, մինչև հիմա 20-որ գյուղը պետք է ելնի։ Ես ամեն տարի էլ գյուղը տեղափոխեն, հլը տեղափոխեն, դենքան որ ժողովուրդ են խաբեն ու հեռենանք։ Ջրաձոր համայնքը կտեղափոխվի, նոր գյուղ կկառուցվի մի քանի 100 մետր հեռավորության վրա, տարածքը հարմարավետ է նաև ջրաձորցիների սրտով է։ Կա համապատասխան հողատարածք, որտեղ նախատեսվում է կառուցել այն քաղաքացիների, այն բնակիչների համար, ովքեր կուզենան ունենալ բնակելի տուն իրենց բնակավայրում, առանձնատներ, և նաև ծրագիրը մշակվում է այն քաղաքացիների համար, ովքեր չեն ուզենա ունենալ նոր ճարաձուր համայնքում բնակելի տներ, դրանց համար ֆինանսական աջակցություն կցուցաբերվի կամ վկայագրերի տրամադրման ծրագիր կգործի։ Այն բնակիչները, որոնք չեն ցանկանա տեղափոխվել բնակարանների, գնման վկայականներ կստանան։ Այդ տարբերակը դեռ քննարկման փուլում է։ Չէ, թող տեղափոխվի, գումարն առնի չեմ, քաղաքին չերթամ, սեփական հող ունի մստեղ, հա, գյուղից կտրելը շատ դժվար է։ 25 տարի ապրել եմ գյուղը, մի գյուղից քաղաք երթամ։ Չեն դուս գա, որ գյուղի պտերնի մեզի տումտի սարկեն, այսօրվա մնացել ենք ես գյուղը։ Մենք ուզենք, որ սարկեն, եթե հնարավոր է, թող գյուղը սարկեն։ Մինչ 2020 թվականը ջրաձորի անօթևանների խնդիրը կլուծվի, զուգահեռ ջրամբարն էլ կկառուցվի, շուտով առաջարկների փաթեթը կառավարության ուշադրությանը կներկայացվի և կհստակեցվեն գործընթացի ստույգ ժամկետները։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։